Պես խոսեցինք, հետաքրքիր բառեր է պատմիչը ասում, ես կուզեմ ուղակի կարդամ, որ ասում է ուրիշ ոչ ոք դրդատին չի կարող բուժել, սա տեսիլքն է, որ հրեշտակն է ասում, բացի Գրիգորից, որը պիտի գա եւ պիտի սովորեցնի ձեզ ձեր ցավերը բժշկելու տեղը։ Այս գաղափարը ձեր ցավերը բժշկելու տեղը, կարծում եմ, այս նոր խավարային վիճակի արկե ոչ այսքան շատ այսօր տիրում է մեր ժողովրդի շատերի մեջ։ Եվ այստեղ մեր ժողովրդի այս փոխադարձ ապելության որոշ ձևեր կան, փոխադարձ մեղադրանքներ, եղբայրատյաց սենց հանգամանքները բերում են մի բանի, գալիս են մի բանից՝ քրիստոնեական ճշմարիտ արժեքներով չապրելուց, Քրիստոսի դեղը չունենալուց, որը որ պիտի բերեր Գրիգորը, եւ այսօր Գրիգորը իսկ բերել է, բայց մենք պիտի փոխանցենք այդ ջահը, տանենք մեկը մյուսից։ Եւ այստեղ, քանի որ մենք 1700 ամյա այդ շարավիղն ենք ուզում բերենք, սա է գաղափարը, սա է գաղտնիքը ճշմարիտ կյանքի։ Այսինքն այն ժամանակվա դրդատ թագավորի կամ պետական ծնորերի, ասենք այդ պահը կամ այդ վիճակը, եթե բերենք այսօր, համադրենք այսօր 21-րդ դարի շատ տարբերություն չկա հայրենիքի, անկախ հայրենիքի վիճակի հետ, տարբերությունը ինչու՞ պետք է լինի, ինչքանով կարող ենք ասել, որ տարբերություն կա դարձ դեպի քրիստոնեություն, եւ այսօր մենք նույն վիճակի մեջ ենք, երբ պետական անկախ հայրենիք ունենք, բայց կրոնական քրիստոնեական ոգին այնքան է թուլացել, որ մեկը մյուսին նորից դարձ է պետք, նորից դարձ է պետք, այլ անգամ ոչ թե հեթանոսություն քրիստոնեական, այլ քրիստոնեությունից քրիստոնեական, դեպի իրական քրիստոնեական, դեպի իրական ճշմարիտ քրիստոնեա լինելու կարևոր կետը, այսինքն այսօր քրիստոնեա են կանոնով շատերս, մեր գործերով, մեր գործերով մենք քրիստոնեությունից շատ հեռու ենք։ Այսինքն այդպես երևում է, որ ներքին իրենց վիճաբանությունները, կրիմները, անհասկացողությունները, սիրո մտնորդի պակասը, բացակայությունը, այս բոլորը գալիս են ասելու, որ մենք հեռու չենք 1700 տարի առաջվա վիճակից։ Այնտեղ կարողացան հաղթահարել, դրդատ թագավորը ինքը իր ուսերի վրա քարերը վերցրեց, վկայաններ կառուցեց, հրեշտակ ուսերի Սուրբ Եշմիածնի մարտաճարի քարերը մասսից բերեց, կառուցեց հսկա քարերը, այսինքն նա իր մեղքը քավեց, գործով քավեց, քով գործով քավեց։ Այսօր էլ նույն վիճակի մեջ ենք, եթե ուզում ենք մեր մեղքերը քավել, ամենամար պետք է գիտակցի նախ, որ մեղավոր է, այդ գիտակցությունը չկա, դա քրիստոնեական ոգուց է գալիս, ներելու ոգին չկա, իրար ներել չկա, ամեն մարդ ուզում է, որպեսզի ինքը առաջնային գծի վրա լինի։ Մենք խոսում ենք հոգևոր իմաստով, մենք քաղաքականություն ծառու ենք, մենք ցավում ենք մեր երկրի հոգևոր կյանքի պակասության վրա։ Փորձում ենք այս դեղը, ցավերը բժշկելու դեղը տալ, ինչպես որ տվեց։ Այո, ինչու՞ է Գրիգոր Լուսավորիչը հրեշտակը ապետեց, Գրիգոր Լուսավորիչը կործադրեց այս դեղը, այս դարմանը։ Դեղը դարմանը տվեց։ Այսօր կործադրողներ կան, ժողովուրդը կարծում է, թե ասենք հայերենիքի մեջ չկան այն ուժերը, որոնք կարող են ժողովրդին օգնել, այդ սպեղանին վերել կամ βέρքը բուժել, կան, սակայն այնպեսի մի վիճակ է ստեղծել, որ Քրիստոս ասում է՝ աչքեր ունեք, չեք տեսնում, ականջներ ունեք, չեք լսում։ Դարձ, հավատքի դարձ։ Բոլորը հավատք ունեն, անհավատք չկա, հայրենիք հավատքի մեջ է բոլոր հավատացյալները, մեր ժողովուրդը։ Բայց հավատքի գործադրության ձևը, արտահայտության ձև չկա։ Այո։ Հավատքը պետք է ճիշտ ձևով դրվի մարդուն։ Գիտեք, այստեղ հետաքրքրին ինչ է տերել, շեշտեցեք շատ կարևոր գաղափար։ Տրթատը պատմիչի խոսքերով քարերը բերեց եւ ինքը հիմքը դրեց եկեղեցու։ Մենք շատ հաճախ, երբ որ եկեղեցու մասին խոսում ենք նախորդ անգամներից, խոսում ենք, որ այս եկեղեցի կոչվակ ոչ այլ ինչ է, եթե ոչ նաև հոգևոր եկեղեցի։ Այսինքն հանրապետության կամ թագավորության կամ ազգի ղեկավարը ինքն էր հիմքը դնում կաթողիկոսի հետ, հոգևոր թագավորը եւ կաթողիկոսը միասին արեցին, չէ՞, ամենից ժողովրդից միասին, գլուխներ իրանք են, ձեք ձերքի տված, այո, բայց հավատքով, ոչ թե բարձրապես ձևի համար։ Անշուշտ։ Գիտես, իմի, կարող է մեկը եկեղեցում ներկա լինի, դա կլինի ղեկավար, պարզ բանվոր, կարևոր չի, բայց ինքը բարձրապես ներկա լինի, իր մեջ այդ հավատքը չկա, այդ ծերը չկա, բարձրապես ցույց տալու համար։ Իսկ Տրթատ թագավոր եւ Գրիգոր Լուսավորիչը ոչ թե ցուցամորության համար արեցին, այլ այնքան հավատք ունեին, այնքան նվիրում ունեին, որ իրենք մտածում են պետության շահի մասին, մտածում էին եկեղեցու շահի մասին, իրենց անձը ուրացան, անտեսեցին, ատեցին նույնիսկ, որպեսզի հանրային իսկականը լինի, Քրիստոսի խոսքն է, ով որ իր անձի մասին է մտածում, պիտի կորցնի, ով որ անտեսում է իր անձը կամ ատում է, հավիտենական կյանքի համար պիտի պահի։ Տրթալ թագավորը, Լուսավորիչը, հավիտենական կյանքի համար իրենց անտեսեցին իրենց անձը, բոլորի համար արեցին։ Գիտեք, այստեղ նաև ուրիշ բան կա, որ Լուսավորչի հետ քանի որ կապեցիք, նախ եւ առաջ գիտենք, որ հենց առաջավորած պահքը սահմանեց Լուսավորիչը, հենց դուրս եկավ։ Եվ բացի դրանից, ինչպես ասացիք, 65 օր քարոզեց, եւ այստեղ հետաքրքիր ինչ է, ասում է, խելքը եկավ նրանց հետ,
որովհետև բացիարքայից նաև իր արքունիքի որոշ անդամներ էին ծնորվել, բայց դեռևս կերպարանքը մնում էր այդ տեղ։ Եվ միայն դրանից հետո, երբ որ նրանք ինքները խոստովանեցին իրենց մեղքերը, նոր լուսավորչի աղոթքներով է որ վերափոխվեցին։ Հետաքրքիր մի իրողություն ասեմ, որ այսօր մայր տաճարի Սուրբ Էշմիածնի մայր տաճարի փոքրիկ զանգակատան գմբետներից մեկի տակը Տրդատ թագավորի խոզանման կերպարանքը կա, եթե ովքեր կուզեն, որ Էշմիածին այցելեն, ամպայման թողնային այդ կամարաձև փոքրիկ գմբետի տակը, և մյուս կամարաձևի տակ էլ Շահաբասի նկարն է քանդակված։ Երկուսն էլ կարևոր իմաստ ունեն, մեկը Տրդատ թագավորի խոզի կերպարանքը, այսինքն հեթանոսությունից քրիստոնեության դարձի պահանը, մյուսն էլ Հայաստանի ժողովրդին կամ Սուրբ Էշմիածնի քարերը կամ քանդելու, տանելու Պարսկաստանի հետ իմաստ ունի։ Ուրեմն շատ կարևոր կետ է սա, որ թագավորը խոնարհվեց, ոչ միայն խոնարհվեց, այլև ներեց իր հոր սպանողի որդուն ներեց, Գրիգոր լուսավորչը, որ բանի անակ պարծերի որդուն ներեց։ Գիտեք, և ես կասեի, ոչ միայն ներեց, այլ նաև իսկապես եղբայրաբար կամ հոգևոր որդու նման սիրեց, որովհետև ներելը մեկ այլ բանը, երբ որ ասում ես գնա Աստված քեզ հետ, մեկ այլ բանը, երբ որ դու դառնում ես այդ մարդու ամենամտերիմ ջատագովը և թողած քո անձնական եսը, նայում ես հայրենիքի շահին, քանի որ վստահ եմ, որ ներքնապես պիտի որ ցավ ապրես, չէ՞ մարդը, ի վերջո հոր մասին է խոսքը, որին ինքը չի տեսե կամ մանկահասակ եղել, բայց հայրենիքի շահին դրթված գնաց այս ամենին, սրբությանը դրթված, և ի՞նչներ էստեղ այն անձը, որ ասում էր, որ մեր հայրենիաց աստվածներին պիտի պաշտենք, հանկարծ ինքը, և այսօր շատ խոսուններ, ովքեր լուսավորչի դեմ են, հանկարծ չեն ուզում, չգիտես ինչի, Տրդատի մասին չեն ուզում խոսել անգամ, որովհետև Տրդատը մեծ էր, հերոս էր, հայրենիքը ազատագրեց, հայրենիքը մեծացրեց, հայրենիքը կայունացրեց, չէ՞ որ Տրդատը շատ ավելի էր քանդում, այդ նույն Տրդատը, որ հրովարտակ էր կրում, ինչու՞, ամբողջ զինվորներով բանակով, բանակիր ձեռքներ, Գրիգոր լուսավորչի բանակ չուներ, հոգևոր բանակ ուներ, բայց բանակը թագավորի ձեռքն էր, երկրորդը հարցը հետևյալն է, որովհետև մարդը հասկացավ, որ նյութի մեջ չի արժեքը, մենք այսօր, և այսօր, քանի որ մեր իրականության մեջ նյութը գերիշխում է, դրա համար էլ տվյալ մտքեր են նորից ծագում, այլ հարցը հոգու և մտքի մեջ է, մարդ անհատի մեջ է, պալատներ կամ արձաններ թանկարժեք կամ թանկարժեք տաճարներ կառուցելով չէ, որ պիտի դու քեզ արժեքներ փնտրես մեջը, այլ մարդու հոգին, մարդ անհատին գտնելու մեջ է, դրա համար Քրիստոս եկավ մոլորված մարդուն գտնելու, և երբ որ խոսում ենք եկեղեցի, նախ և առաջ խոսում ենք մարդկանց հավաքի մասին, մենք միշտ շեշտել ենք, ուրեմն կարևորը հոգին ու միտքն է, դրա համար էլ մենք միշտ շեշտում ենք, սրանով ենք, որ մենք Աստծու պատկերը ունենք, ճշմարիտ Աստծու, և ես անձնապես կարծում եմ, Տերեր կարծում եմ, մեծ համամիտ կլինեք, եթե թողնվեին այդ տաճար կոչվածները, որոնք որ նաև շատ հելլենիստական ազդեցություն ունեին, այնքան էլ հայեցի չէին իրականները, այնքան էլ հայեցի չէ, նայ գառնու տաճարը ամբողջ հելլենիստական շրջանի բան է, հելլենիստական մշակույթ է, հայությունը այնտեղ որպես կանոն համարյա չկա, բայց ինչ կլիներ, սա կարծես քաղցկեղ է, որովհետև ժողովուրդը սովորության համաձայն պիտի նորից գնար ու պիտի այդ քարը պաշտեր, պիտի այդ արձանը պաշտեր, դրա համար ոտնահատակ արեցին, որ այլևս այդ քարն ու արձանը չպաշտվի, և այսօր գառնու տաճարը հանկարծ սովետական միության շրջանում կառուցվեց, վերակառուցվեց, և այսօր նորից նայեք այդ քաղցկեղը սկսեց, որովհետև նորից սկսեցին 1700 տարիներ հետո նորից փորձեցին որոշ խմբեր, որոնք ցավում են, փոքրամասնությունն է, բնականին ցավ է, չէ՞ որ Քրիստոս բոլորի համար է գալիս, այս քաղցկեղն էլ փոքր է, երբ որ թողնում ես, մեծանում է, դառնում է և վնաս է հասցնում, մենք ամեն անգամ սա փոքր է ասում ենք, Եհովայի աղանները փոքր են, մորմոնները փոքր են, և այսպես աչքի տակով ենք նայում առանց ուշադրություն դարձնելու, բայց դրանք դառնում են մեր երկրի, անկախ երկրի համար քաղցկեղներ, որոնք վերջի վերջո կործանման պիտի տանեն։ Բարեբախտաբար, բարեբախտաբար, ասածից պես, Հայկ ջան, այն տեսիլք ունեցող ժողովուրդն ենք մենք, այն տեսիլքը, որ Գրիգոր լուսավորչի ունեցավ և կառուցեց առաջին հայ աշխարհի մեջ առաջին քրիստոնյա եկեղեցին Սուրբ Էշմիածինը, մենք այսօր Սուրբ Էշմիածնի քարերը չէ, որ պաշտում ենք, այն քարերը, որ Տրդատ թագավորը բերեց, այսօր մենք Սուրբ Էշմիածնի առաքելությանն ենք հետևում, այն առաքելությունը, որը մեզ դեպի հավիտենական կյանք է տանում, քարը կործանման ենթակա է, երկրաշարժ կլինի, քարերը կործանվեն, մարդիկ կառնեն, կտանեն, կքանդեն, բայց այն հոգևոր կապը, որ մենք ունենք այդ Էշմիածի հետ կապած, այն տեսիլքը, Քրիստոս, որ մուրճով եկավ, հարվածեց այնտեղ, նա իզուր չհարվածեց, այն ժամանակ հսկա պետություններ կային, ինչու են դեղ չիչավ Քրիստոս, բյուզանդական հզոր կայսրության, չգիտեմ ուրիշ կայսրությունների մեջ եկավ, ուղիղ հայրենի երկրի մեջ իչավ, մեկ խորհուրդ ունի,
որ սա ընդրված ժողովուրդ է, սա ընդրված հող է։ Այս հողը հավիտենապես ապրելու է, այս ժողովուրդը հավիտենապես պետք է ապրի։ Մեզի մնում է միայն պարզ մի բան, մենք սրբակենցաղ ժողովուրդ ենք, մեզի պետք է վերագտնել մեր այդ սրբությունը, կորցրած սրբությունը վերագտնել։ Մենք ունենք այդ, ինչպես յուրաքանչյուր մարդու մեջ հավատքը կա, մնում է կայծը բորբոքել, ինչով, աղոթքով, իրենց կյանքի օրինակով, բարի գործերով, հավատքը ամեն մարդունի, բայց Աստված չճանաչող մարդու մեջ մեռնում է հավատքը։ Քրիստոս չճանաչող մարդու մեջ ներկայություն չունեցող նա բարի չի կարող լինել։ Հակառակ որ ինքը Աստծո բարի ստեղծած արարածն է։ Ուրեմն մեր երկրին այսօր ինչ է պետք մեր հայրենիքին։ Դարձ դեպի քրիստոնեությունից քրիստոնեության։ Եվ երբ որ ասում եմ իրական ճշմարիտ։ Եվ կարծում եմ ոչ միայն հայրենիք, այլ յուրաքանչյուր մարդու այսօր, հայ մարդու, որովհետև ի վերջո մարդուց է կերտվում հայրենիք, ազգ, ժողովուրդ եւ այլն։ Եվ այստեղ նաեւ, քանի որ տրթատի մասին խոսեցինք, եւ որ իմաստության մասին խոսեցինք, սա էր տրթատի իմաստությունը։ Անդրադարձավ քաղցկեղը, ի՞նչ է։ Անդրադնախ եւ առաջ Պողոս Առաքյալի խոսքերը իշեն, Քրիստոսին հակավ։ Հոգևոր մարդ դարձավ, հասկացավ, որ այդ ուժը, որ ինքը ուներ, որ կարող էր ասենք հրճեի նման մեկին հեշտությամբ հաղթել եւ ամբողջ կայսրությունը պահել, հանկարծ կարող էր այդ նույն ուժը թույլ լինել, որովհետեւ Աստծո ուժ ուներ։ Եվ սա շատ կարեւոր է, որ մարդը անդրադարձավ, հասկացավ, եւ հանկարծ տեսնում ենք այս հզոր մարտիկը դառնում է ճգնավոր, գնում է մանյա այրում եւ հետաքրքիր է, լուսավորչի մահից հետո պատմիչն ասում է շատ ավելի, շատ ավելի անցավ այդ առաքելական գործին, որպեսզի քրիստոնեությունը տարածի։ Հարց է ցակում, ինչի՞։ Լուսավորիչը կար, այդ հիմքը կար, բայց հանկարծ լուսավորիչը մահանում է, գնում է այնտեղ ճգնելու, բայց ոչ միայն նաեւ ճգնելու, այլ տարածելու, որովհետեւ հասկանում էր, որ նաեւ գործը կիսատ է մնաց, է պիտի շարունակեմ, ես եմ այդ անձը, որ պիտի շարունակեմ։ Հետաքրքիր է, որ ինքը, որ գնում է նույն տեղը, որտեղ որ ասենք մանյա այրի մեջ ճգնելու, եւ հետաքրքրում է տեսնել, որ իր նախարարները անպարկես վարքի մեջ են եւ երկիրը տանում են դեպի հակառակ կործանման, նորից վերադառնում է իր գահին, շարունակում է ասենք այն ամրացնել, վերադառնում է, բայց այդ բախտաբար ասում է պատմությունը, որ իրեն թույնել են, ասում է այդտեղ։ Եվ թույնել է, կարծեմ սենեկապետը, որովհետև նորից սրանկելի պարսիկների, գիտեք, այստեղ հետաքրքրին ինչը, պահ եղավ, որ տրթատը եւ պարսիկներին դեմ գնաց, որովհետև նրանք ստիպում են, որ հեթանոսական կրոն եւ այլն, եւ հռոմեական կայսրության, որովհետև մենք առաջինն ենք, որ քրիստոնեություն ընդունեցինք, դրանք դեռևս թշնամանք ունեին, Դիոկլետիանոսը թշնամանք ուներ։ Եվ ասենք իր ինչպես իր բարերարին ուղարկեցին, իր մարդուն ուղարկեց եւ նա իրեն դավաճանեց, այսպես ուսեկա։ Բայց անդրադառնալով իրական արժեքը, որ եւ նաեւ այն բանը, որ այս հավատքն է, որ այս ազգին պիտի փրկի, որովհետեւ սա ճշմարիտ հավատքն է, միակ հավատքն է, նա գնաց այդ, կարծես այդ մեծ հերատես գտնվեց։ Հերատես գտնվեց, իր արքայական բարձությունից խոնարհվեց, իջավ Քրիստոսի ոտքերի մոտ, որպեսզի ազգը, հայրենիքը փրկի։ Այսօր մեր երկրի մեջ այդպես պետք է լինի։ Մարդիկ պետք է իրենց բարձունքից իջնեն, խոնարհվեն Քրիստոսին իրենց մեջ վերցնեն, որպեսզի կարողանան մեր երկիրը փրկել ամեն տեսակ պատուհաններից։ Երկիրը կործանման եզրին չի, ոչ մեկը թող չմտածի, քանի Քրիստոս մուրճով հարված է տեղը սրբակենցաղ հայրենիք ունենք, բայց ժողովուրդը, բոլոր մարդիկ գիտակցություն ունեն, պետք է հասկանան իրենց մեղքը որն է, իրենց սխալը որն է։ Եվ որ գիտակցեն, հասկանան, տրթատը ընդունեց իր մեղքը։ Եվ գաղտնիք, այսինքն հիվանդը պետք է ինքը ընդունի, որ ինքը հիվանդը, որ բժշկի իրեն բժշկի։ Եվ գիտեք գաղտնիքը ինչ է, բոլորը փորձում են 1 կամ մի կամ 10 կամ 100 հոգու մեղադրել, յուրաքանչյուր անհատ ինքն իրեն պիտի մեղադրի։ Նախ ինքը իրեն պետք է առաջ յուրաքանչյուր հավատացյալ կամ անձնավորություն հայ մարդինից սկսած, ես իմ մեջ պիտի իմ թերությունները տեսնեմ, որպեսզի իմ մեջի գերանը հանեմ նոր դիմացինի աչքի շուղը հանեմ։ Ո՞վ է Քրիստոս ասում է, քչի մեջ հավատարիմ է, շատի մեջ էլ հավատարիմ է։ Եթե մենք մեզ չենք ճանաչում, ինչպես կարող ենք ասենք բոլորիս իրար ճանաչենք։ Օրինակ հիմա տեսեք, թագավորը ճգնեց, այսինքն ասենք իշխանավորը ճգնեց, այսպիսի բան կարծում եք, որ պիտի լինի, կամ մեծահարուստը ճգնեց, ինչպես որ օրինակ Խոսրովի դուխտը, այո, կամ ասենք Աշխեն Թակուհին, մարդիկ ճգնեցին Գառնիում եւ այդպես էլ մահացան, ունեն ամեն ինչ, Թակուհի է կամ Թակավոր է։